Սիրիական էսկալացիան թուրքական մասնակցությամբ թուրքամեծինյալների եւ հենց Թուրքիայի բանակի։ Սիրիայի բանակը թիրախավորել է թուրքերին սպանել 5 զինվորի, Թուրքիան պատասխանել է թուրքական պաշտոնական տվյալով, զոհվել է 100-ից ավելի սիրիացի։ Իդլիբի գրոհը դադարեցնելու պահանջով Էրդողանի սպառնալիքները Սիրիայում ոչ ոք չի լսում։ Ասադի բանակը շարունակում է հաղթարշավը ազատագրել և վերահսկում է այնպիսի բարձունքներ, որտեղից կկարողանա ավելի էֆեկտիվ թիրախավորել զինյալներին։ Սիրիայի իշխանությունները վստահեցնում են կպայքարեն մինչև վերջին ահաբեկչի ոչնչացումը։ Վերջին 3 օրերին մեր բանակը նշանակալի առաջընթաց է ունեցել, մաքրել ենք ավելի քան 600 քառակուսի կիլոմետր տարածք։ Թուրքիայի պաշտոնյաները թուրքական մեդիան անընդհատ խոսում են անտուն մնացած եւ դեպի Թուրքիա եկող հազարավոր սիրիացի բախտականների մասին, նրանց վիճակը ողբալի է։ Մեկ ամսից կծնվի երկրորդ երեխա, ամուսինը զոհվել է 6 ամիս առաջ, տուն, ճամբար, տանիք ենք փնտրում։ Ութայև Թուրքիան փորձում է այս ամենի մեղավոր ներկայացնել Սիրիայի բանակին եւ դաշնակից ռուսներին, սիրիացիները քարկոծում են իրական մեղավորներին, անցնում են հրադադարը հսկող ռուսական խմբի կողքով, հարձակվում թուրքերի վրա։ Ռուսաստանը եւ Թուրքիան միմյանց մեղադրում են Սոչիի պայմանավորվածությունները չկատարելու մեջ։ Այս մեղադրանքները եւ էսկալացիան կշարունակվեն այնքան ժամանակ, մինչեւ լինեն նոր պայմանավորվածություններ։ Անի Ավետյան, ժամը լրատվական։